Sirenes, Tezasunan, Ali Ali Louis, Tesnumer, Kinch Boy, Torsidu, Orlando Sound, Mesmot, Jama, Tasnans, Kesson, Imbali Louis, Eli Terhet Miasin, Uzman, Dersit, Kesson, Numen, Merkahaki, Kadaster, Yatak Numen, Cezelim hep tanıma. Bir yanlış anladım. Nika, da yazgınım ben. Aha, kanyamı sinüs tanına. Mişt. Dağız sirim ben vorasem. Minçe vesa. Apa, kınım ben kan. Du çez ka, te uzmez kas. Alex Aranz, tamaş Nikov çe. Yaz garisem koyat ver. Լավ էլի։ Դե ավտո է ինչն ես ուզում։ Մամ, հիմա դու ի՞նչ ես անի դու։ Դու հիմա ո՞նց ես դու։ Դու պետք է խելոք սպասես ինձ։ Դու ավտո։ Ես էլ տեսնում եմ կամպը կապույտ, սիրուն, օրը տաք։ Երևանը գա ու նա, Երևանից հետս բերեցի ստեղ։ Չեմ կարող համոզեմ, որ հետս չգա։ Վերջը Papan asma gna oknel apet. Noleta. Gnu na vamesh taksi nu va. Tsel chi vatsa. Uzuma merek vat pavorutyunnerits khosam, bats hangist paymannerom. Հառավոտ արթնացել ենք, միատ հավեսին, դյան մեկ ընտանի քոսքով է խմել, չասեմ շուրջել եմ, այս պահին ուզեցա, որ ասեմ կովեմ, հետո շատ գործ եմ արել, այսօր ապրանք ենք ստանալու, տեղը մաքրել եմ, այսա որ հետ կամ ցույց կտամ, իսկ երեկ եկել եմ, տեսել եմ, ամուսինս պարապ չի մնացել, լիքը գործար է, որին շատ պետք էր, այսա որ կամ տուն ցույց կտամ, նաև իրան ցույցը, մինչև այդ նկուղը մեր ամուսինս, հետո որ տեսա հետս ուզմակա, ասեցի կան չի, մի վարկյանով, մի վարկյան մի ատալեք, ծու արդեն կողգիներ, ու հեխեք ես ավոր գնա ստրեսը պատրաստա։ Հացեք լերք է։ Հայաստանի թամնը հոտ ուղիշ է։ Արերույս ինչված երի։ Բաժանով դերջը։ Այդ ինչ ես նայեմ։ Բարձալ չէ պլավտո տապեն չէ լավում։ Ինչ են անում կուծ արդիքով։ Սուպես բող են անում, պլասպասի։ Սրից են անը։ Մամը չես ճան։ Ասկեցո մամա, այս մարդիկ ինչ են անը, մինչ ես է ուզում։ Այս կոմարետ է, էլ չի կարելի։ Այդ իրան ծայատն, Ալեքս ճան։ Դե այս կոմարի։ Այդ է որ տեղաց է, տան տղամարդներ է եմ, հետ է վնանույնի, ինչ անամ, իմ ադեկսանդրը,
Terim çatlattı ardım ve ben şunu spor olacağım. Öyle kaçacağım. Ama araba biz biraz çalıştık. Mühatlık mevkemi çalıştık. Bu çalıştık. Araba biz artık ne yapacağım? Saat haberini laf zevaz surçxana boycet surçit boçer pan hafta pa boçer inga vay kaçtık la kaçtık ha yürüsek sensel ayarını kaçtık ha gazı kıtırayla Şat etak et. Bak eksent var ya simte yer kalır. Bak elektrikli ne kapak öyle dur. Çe pagi pagi. El kalıyor sorun ya. Çemel hissin sorun ya. Ansovalı. Vay. Տեսակ ցեր տղոն ծասի, վայ։ Մարդիկ կան, որ ներվայնանում են դիտենից, բայց թե այս դուրը շատ լավնա, չի կարելի ներվայնանալ երեխեք ջան, նյարդերը թանկ բանա, բոլորիս համար պետքական բանա, նենց որ ամուր պահեք, տեղը տեղին պահեք, ան։ Biberin. Kamela sato direli. Ay amay. Mi kohmet uzmem dinam. Dursun. Surç hemen. Mi kohmet sel. Uzmem zel hep. Zerut sen. Elekva antudarcic. Մի քիչ ասենք, խոսենք, սկիզբենք ու գնանք առաջ, այսա, ասելու են, վայ, Անահիտը նստեց, խելոք ինգան աշխատեց, այն հարցներ ու տարներ, օրինակ արեք մեզամից, ես էլ իրանստանն եք, էլի աշխատում, մի հատ նայվ, ոնց է ինձ նայվ, ասա, ասա, հեչ, հետո մի դիր, բայց թե տենցա, բայ եթե մեկս մեկ իստում ենք գնամ, պետք ա ոգնել, ոգնում ենք, ես ճայն ասում, չի երևում, տարդիր տեղը, շուշուտ, շուտարա, կեզ որ ասմա չես լսում, տարդիր տեղը, շուտարա, տուր ինձ, դուր ինգան, սիմնա չեմա, ուրեմ են, երեկ մի քիչ մանրամասը, ասեմ խոսան, որով հետև հարցերը շատ տեղան, գրառումները մետ ինչ շատ եք գրում երեխեք չան, համ ուրախանում եմ, համ զարմանում եմ, բայց թե ասաց ձեզ իմ աշխատանքն ասա, եկեք բացատրեմ, ասեմ հասկանանք իրար, ուրեմն բոլորիդ համար նորություն չի, որ Ալեքսիս կոշիկ կլնի վերջը իր հետ կապված ինչ կամ, ես ավելի շատ նախընտրում եմ դեպի Երևան, որով հետև ես վերջը մետ
Ես այն գանուղիղ մի ամիսա շուտով մեր տաննա, եղավ մի գործողություն պետական մարմիններից կախված, նույն գործողությունը համ կարող է այստեղ անեմ, համ կարող է Երևան անեմ, շատ անգամ մեր Երևան եմ արել, անխտիր ստացվելա, հապա հապա, եկեք, բայց այս անգամ մեր մոտ արեցինք, շատ շատ ծկծկվեց, ու ամեն դեպքում մայրաքաղաքն իրա գործը ասում է, էլ ես վերջնական եկ այն եզրահանգման, որ ավելի լավ գումար ծախսես, բայց գործը Երևանից սկսես, քան ստեղ ուղիղ մի ամիս սպասես, եթե կարելի մի 10 օր ամենաշատը սպասել։ Մի խոսքով, Ալեքսիս կոշիկներա պետք, եթե մի բան պետք առնեմ Ալեքսին, ես արդեն ոնց ասեմ, ոնց որ պանիկայի մեջ լնեմ, ու անընդհատ մտածում եմ, ոնց անեմ, շուտ լնի, լավ լնի, ես լնի, այն լնի, եկավ մի պահ, մենք անընդհատ հետ ենք ցում մտածելով, որ ընդհանուր ես, Նիկան, Ալեքսը, Ինգան, վերջը, ովքեր որ կանք իմ հարազատները, բացառությամբ մամաս, որովհետև մաման դե իրա խանութն իր ուրեմն չի թողա ու գա Երևան լավ ժամանցի։ Էնել հասկացանք, որ չի ստացվի, տանը շատ շատ Նիկան ասավ, ես է կողը չեմ ու ցույց կտամ, իրոք ճիշտ օրից մի կողմից էլ որ չեկավ։ Ինչ շատ եք ասում, որ ձեր տունը խուճուճ մուճուց է, շատ եք գրում, որ այդ լրիվ ձեր նա երեխեք, ջան, այս լրիվ մերը չի, որ մասը հարմար եմ գտնում ցույց տալու, նշանակում է այդքան նամերը, ապրողներ ունենք, չեմ ուզում, չեմ նկարում, էլ այդ հարցին չեմ անդրադառնալու, շատ մեկ-մեկ կարող է, էդ էլ գիտակցելով, որ նոր հետևորդներ կավելանան զուտ դրա համար, ու եկանք են եզրահանգման, դե արդեն համ Տոմսնի կանունի, համ Ինգայանքուն են, որ չի մնում, Նիկան ասմա բեր նենց անենք, որ գումարը մի քիչ ճիշտ էլի ծախսվի, ես էլ եմ դրա կողմնակիցը, գիտեք իհարկե, չեմ թաքցրել, չեմ էլ թաքցնում, ես զանգեցի, պայմանավորվեցի կոշիկների հետ կապված, շատ խնդրեցի, որ մեզ օր տամ, գոնե գնանք չափագրման, այնպես չի չէ, որ մի անգամ չափես ու վսյո, երեխ են աջող, երեխ այա, մեծ ահասակ չի, որ գնաս համարն ասես արնես կաս։ Գնացինք, առաջի չափագրում նանցանք, ու նոր արդեն գնացինք, ենքան էլ հետաքրքիր ստացվեց անոթի, այն որ ջուր էինք մենակ խմել, ես կոնկրետ, երեխեքն էլ գազալցակայանից կոկակոլա ուզեցին, Նարեկն առանց դրա չի կարող, ու գնացինք դեպի եկեղեցին, ես գիտեի, որ Մայրաթոր Սուրբ Էջմիածնում վերանորոգում ա գնում, որովհետև Ռոզա տատիկս էլ էր ասել, ծովինարս էլ էր ասել, բայց թե մտածում էի, որ վերջացրած կլինի, ու վարորդում հետ, որ գնացինք, ու վարորդում հետ, որ գնացինք, ինքն ասավ, մեր քաղաքի մարդ էր, մեր շրջանի գյուղից էր, շատ լավ մարդ էր, ասավ, Քիրիկ ջան, դե մեր մոտ սենց են էլի խոսում, ես տեղը չգիտեմ, մենք էլ որ ստեղից գնում ենք, վերջը, նախ ընտրեցի ավելի լավ իրա հետ գնանք, նույն գումարը ինքը ստանա, քան օրինակ ուրիշ տաքստու վարորդ, մեկ էլ Նարեկս ասում, նավիգատրով չես քշում, ասմա, դե բա վրենք կգրենք, կգնանք, գրեցինք ու գնացինք, նավիգատրս գմեմ, որ մեզ տանումա ուրիշ ճանապարով, բայց վերջյան կամեղել է մեր կուտարի ու ավել, ասում եմ կարող ասխալ եմ էլի հիշում, ավելի լավ լրեմ, ոչ մի բան չխոսամ, ու այդ մարդն անընդհատ հարցնում է, հետա ասում եմ, դե ոչ չլնի, այդ գլնի, կարևոր է Էջմիածին ենք գնում, ուրիշ տեղ չենք գնում, մեկ էլ որ արդեն ցույց տվեց վերջնակետը, սենց մտքումս, որ վստահ եմ էլի, սա Մայրաթոռը չի,
դարպասը պահի տակ են ճաղերը նմանացրին, բայց որ արդեն առաջ գնացինք, հասկացա, որ էդ չի, դե նկարահանում եմ, բայ ինչ անեմ, եկել եմ, համվայել եմ, համել, քանի որ ունեմ ձեր նման լավ մեծ օնլայն ընտանիք, գիտեմ սպասելու եք ձեր համար էլ նկարումը, ու հասկանում եմ, երբ որ արդեն հասկացա, որ մոմը հենց այդ վանքում ենք վառելու, չէ, սա մայրաթորը չի, նայում եմ շուրջ բոլորս, շատ շատ էկողներ կային արտերկրից, մեկին հասկացրեցի, դե անգլերենը չգիտեմ, մեկին հասկացրեցի, որ ինձ կնկարես, մեզ երեքիս, սելֆի չենք ուզում, ուզում ենք լավ նկարելներ, մարդը շնորհքով նկարեց, հետսել հետո իրանց նկարեցի, այ ես տոպի հոտը ինչ վատ կալի սա, այ դուրը բաց եմ էլի, թե չէ կխեղ տվեք, մի հատ ավել հոտի հանդեպ, հազա առաջանում, են շատ հետևողական մարդիկ էլ գրում են, դու անընդհատ հազում ես, հեղեք ճան է, շատ հազա, ես ենթադրում եմ, որ կարալնի ֆարինգիտի նշաններ, երբ որ դրա այդ մեկ տղեր կոկորդը սաքերում, աստված չանի, բայց տենց մի բան հաստատ ենթադրում եմ, թե չէ էթիկայի կանոնների, շատ լավ եմ էլի հասկանում, դա այն ձևի հազա, որ չես կարաս սկսես, վերջը մի հատ տատիկի տեսա, տատիկը սիրուն բացատրեց, հասկացանք, որ եկել ենք Սուրբ Գայան է, կարևորը Նարեկից դուրն եկավ, հետո հետադարձա, արդեն երբ որ քաղաքի կենտրոնով պտտվեցինք, մայրաթորը լավ երևաց, երևաց լավ Նարեկսով, մոյ հոգորետին սիրունա, ու հետ եկանք, հիմա հարցը ընչի չեկան ամուսինս, ընչի չեկավ Ինգան, Ինգան մնաց մամայիս մոտ, որով հետև տենց էր պետք, մամաս էր տենց ուզել, Նիկանել տանը մի հսկայական տարածքի պրավոտկա, ոնց ասեմ, որ ճիշտ ասեմ, լույսի գծերա փոխել, սենց ասեմ, ու դա իմ համար մի հատ մեծ, մեծ բան էր, այնքան ուրախացել էի, որ եկա տեսա փոխելա, այդքան մի բան, ու ես հասկացա, որ երեկվա մեր գնալը շատ շատ ճիշտ ու տեղին էր, որով հետև էսօր արդեն, էսա անմերոպե սպասում եմ զանգիմ, որ տոմուսից կզանգեն, մեր ապրանքը կբերեն, մյուս օրն արդեն ուրիշ գործ ունենք, ամեն ինչ իրա հերթով գիտեք ասելու եմ, նկարելու եմ, ու այսօր իմ համար մի տեսակ մի ուրիշ ձևի օրա, որովհետև ամեն օր իրակրկնությունը էլ չի ունենում, սենց ասեմ, առավոտ գնացինք դեպի մեր կադաստր, հետո եկա բակում էլի ամուսինս շատ գործեր արել, այսօր աղբահանության օրամ, ահագին տարածքը մաքրվել է, այսա որ դուս կամ մինչև իրիկուն հաստատ ցույց կտամ ինչ են կարել, ոնց են կարել, մեր նախկին լողասենյակն է մաքրել, այն որ այդ տեսքի էլ չեր էլի, ժամանակին տեղ կուբա վառվել, կոմունիստների թվից սկսած, կեսրարս տեղ կուբը իր դրած, ես որ եկել եմ եղել այդ կուբը, մենք օգտագործել ենք, բայց պատկերացնում եք, չէ, 50-60 տարի ավել այդ սալիկները կպած են, ստեղինը նույնպես, ու փոխել կարիքը հաստատ կամ, ուղղակի այսօր որ մի հատ գործ ես ձեռնարկը մեծ, գումարապետ, դրա հետ էլ ուզում ես ապրես, եկածը թյուրերով լնես, մի անգամ էլ դու հյուր գնաս, ու էփեց հա Ինգա, չէ, այս նենց ավես խշչումա, զատոտես ինչ համով առնել,
Ու ոնց ասեմ, շատ բաներից հետ չմնանք դրա հետ ընդգալեք, սի ծախսերն է շատ մեկը մեկի հետևից, ոնց են ասում, չի հերիքը, մինչև մյուսը մեկը վերջացնում ես, այն մյուսն է գալիս, մինչև այն մյուսը, մի էլ այն մյուսը, բայց փառք Աստծո չեմ դժգոհում, այնքան էլ շատ ուրախանում եմ, որ այսօր էլ գրառումս բացել եմ, մեկ էլ գրածը, այ բա որ աս, այ հարուստ կնիքն ուրիշա, բայ այդ ոնց եմ ուրախանում, որ դուք տենց գրում եք, բայ շատ ապրեք դուք, բայ իհարկե, այս պահին ինձանից հարուստ, երևի թե մեր տարածքում չկա, որովհետև ինչքան հեռու բարեկամ ինձ շատ մոտ ունեմ, իմ կողքին են Փառք Աստծո, դրանից լավ հարստություն, երեխեք ջան, կա նյութական է այսօր մեծ դեր ունի, բայց թե էտա շատ, ինչքան ուզում եմ ասում շատ հետևից, որ վազում ես, քչիցել ես ընկնում, ես նախընտրում եմ միշտ ասել եմ, որ վերցնենք ոսկե միջինը, գնացինք Էջմիածին, հետո եկանք, հետո Ալեքսիս գործերը, ճանապարհին անընդհատ ախպորս հետ էինք, մեկ-մեկին դաներ զանգում, հետո երեք ինգայ ընկերուհին ինձ զանգեց, իրանց տուն հրավիրեց, պահը կգա, երևի թե որ ծանոթանանք, նկարահանում կունենանք, չգիտեմ, տեսնենք, ինգան ինձ ասմա, կարամ հեռախոսի թամարը տամ, ասմեմ, եթե գիտես, եթե դու ես ասում, ոնց կարաս չտաս, ըտենց, իմ համար հաճելի է, որ նորին լավ մարդիկ ճանաչելը, լավ մարդկանց հետ շփվելը, այ ես այդ բաներով եմ հարուստ, թե չէ նյութական մի հետևից ինչքան վազես, ոչ մի անգամ չես հասնի, ես տենց եմ մտածում, մի գուցե սխալ եմ մտածում, չգիտեմ, ես շնորհակալ եմ Աստծուն, ոնց են ասում, սովա չենք, ծառավ չենք, անտուն չենք, մենակ Աստծուց առողջություն ու աշխարհին խաղաղություն եմ խնդրում, Ալեք ջան, կուրտք ես տար, կախի տեղը ցավը տամ իմ համար, հա, իմը, հա, քերեկինինը թող, այդքան բան, ինձ թվում ա, տվել եմ ձեր հարցերի պատասխանները, երեխեք ջան, սեփական տան հետ գործերն ենքան շատ են, ցենց առաջի հայացքից թվում ա, որ ոչ մի բան չեմ արել, բայց առավոտից զուտ այն կողքի տարածքն եմ մաքրում, փոշահանել, փառահանել, մեր լորեցիկ տենց են ասում փառահանել եմ, այդ լողասենյակ, որ մտնում եմ, էլ չեմ էլ ուզում մաքրեմ, արդեն ասում եմ Աստված ջան, երբ պետք այն ձևի բաղնիք ունենանք, որ դուրը բացեմ, ես չամաչեմ իմ բաղնիքին ու շատ մաքուր լինի, հուսամ քիչ ա մնացել, շուտով դրան էլ կհասնեմ, պատկերացնում եք 10 տարի ու ավել, ես արդեն այն որ լուրջ երազում էի, սկզբից դե 20 տարի աստեղ եմ, բայց սկզբից միշտ մի ձևի հավատում էի, էլի որ պահը կգա կփոխենք, պահը կգա կունենանք, պահը կգա սենց, պահը կգա նենց, բայց հասկացա որ չէ, հենց հասկացա որ չէ, այդ պահից ուզում ես չէ, որ երազես, ու իզուր չեն ասում, որ երազանքները իրականություն են դառնում, ընդամենը լիարժեք հավատալա պետք, ու ամեն ինչին էլ իրոք տենց հավատացել եմ ես, նույնիսկ նրան, երբ որ երբ եմ ինձ ցավացնելու համար, մարդիկ հենց իմ դեմքին էին ասում, միևնույն նա դու չես մայրանա, ես չէի չարանում, ընդամենը շատ լացն էի, շատ չափի շատ, նայում իրանց ու ասում, Աստված տա, որ դրիշ չէ, գնանք դուս, ասում էի Աստված տա, որ այնքան ես վստահ էի ասում, ասում էի Աստված տա, որ ես մայրանա, ուզի տեսնեք, որ ես կարամ իրոք Աստված տալու ա էլի, ինձ էտ շնորհքը, ինձ էտ օրհնությունը, որ ես գամ մայրության հետ տանքը, ու երազել եմ լողասենյակի մոսի, բայց ամենասկզբի երազանքը սեղել ա մայրանալը, Փառք Աստծո, Փառք Տիրոջը մայրացել եմ,
հիմա էլ ունեմ շատ երազանքներ, բայց մի հատ շատ կարևորագույն երազանք ունեմ, վստահ եմ դրա մասին, շուտով խոսելու եմ, տեսնեք, տեսնեք, ոնց առնելու, ինչ առնելու, այդքան մի բան, մտքերիս գիրկն անկան խոսակցությունը շեղեցի, բայց երևի թե այս պահին այդ էր պետք, այն որ գրել ենք հարուստ ոնց է Երևան, զուտ է տեղավ պատրվակը, որ ես այսքան մանրացա, երեխեք, երեխուց լավ հարստություն աշխարհում չկա, կոնկրետ իմ համար, այն որ ծնողներս կողքիս են, այդ հարստությունից են կոմ, էլի չկա, որ բարեկամներս են կողքիս, էլի չկա նման բան, ոնց կարաս հարուստ չլնես, բեր իմ համար էլ եպ եմ, այդ թողնի կան խմի, չի ուզը, հա, ատենց, ճիշտ է նյութական էլ այդ շատ լավ ու պետքական, բայց որ նյութականի հետևից ընգնենք, մարդկային բոլոր արժեքներից կսրկվենք, նյութականի համար աշխատել ապերք, ուղակի ումլոտ ոնց աստացվում է տա, ծավոք սրտի ապրում ենք են ձևի պետությունում, որ ում համար աշխատանք կա, ում համար էլ չէ կա, այդ ամենար ծավալինը, մի խոսքով սուրջը սարեց, գնամ սուրջ խմելու, ու մեր բակը ծից կտան ձեզ, որ յաշիկ, Ռուսաստանից եկաք Հայաստան, մենք է գնում ենք Ռուսաստան, Ինչով, շորայավտով, թե տաքսով, Սամալյոտ, այս զրույցներն է մեր մոտ արդեն, Հայաստան, մեր մոտ գործը այս հենց երումա, մեր ապրանքը բերեցին, մի էլ գնում են, շտեղ ինգան ու Ալեքսիս ուրիշ տեղ են գնում, հա, մի ասեմ երեք ինչ ենք արել, առանց ինձ, առավոտից ուրեմն արթնացա, այստեղ ավելով լավ լվացել եմ, փոշահանել եմ, ստեղ ահագին տարածքն ազատել եմ, որ վերջապես տեղավորվի մեր ապրանքը, իմացանք, որ բերելու են, այստեղ վառարան ենք տաքացնում, որ երեխեք ջան, հենա մեր մեքենան գնաց, ամուսինս դարպասներ նապակում, մեր ապրանքը բերեցին, ոնց որ զակազով երեխեք հենց ավել սավոգս լվացի, մեկ է զանգեցին, որ բերում են, հիմա ասեմ երեք ինչ արել, այստեղից նորից նոր գիծակ հաշել, ու այս նկուղները լվացքատան նման այս տարածքում ես լույս չունեի, մի տեսնում եք լույսը կամ, մի հատ էլ վառարան ստեղադրել, որ լողանալուց չմրսենք, այս մեր ապրանքները, երեխեք ջան, ստեղ տեսնում եք հատակը լրիվ թացեր, որով հետև կեղտոտ էր, մաքրելու կարիք կար, շինարարական ես դույլ կլնի, կոշիկ, մոշիկ, շատ բաները հենազուտ ստեղ դրածան, ուրեմն առավոտից մաքրել եմ նաև բաղնիքի այս սալիկները, ինչքան ուզում ամաքրես, խերջան միև նույն նա, նստեն նայք էլի, ինքը 60 ու ավել տարիների պատմություն ունի, ինչքան ուզում ա, այս մատերս տեղից էլ բոգվի, չի իլնում են, ինչը ես են ուզում, ու վերջապես երազանքներս սկսեցին իրականություն դառնալ, այս լոգասենյակի սարքելով, ու ոչ ստեղ լույս կար, ոչ ընդեղ,
Բայց տեսնում եք, մի անջատում եմ ու գնամ ու դղավասով ասվաղվում լույն ձևով էստեղ չկար ոչ մի հատ լույս սենց ամեն հիչնելուց լույսերը կար, բայց իմ մոտ չկար ու ես ամեն ինչան իմ ամուսինը սիրում սարքելա, դեհ միասեք կար մեր հետ մանգար, թե տանը գործաներ մանավանդ են դեպքում, որ հաշված օրեց ու գնումա, ենտեղ իրա շորերն եմ գվացել, ես պահն եմ սիրում եմ, որ լվացի դրի, մեկ էլ զանգում են, որ կանանք բերենք ձեր ապրանքը, տենում ես ոնց է հարցնում, ինչ տեղն եք, բա, ստեղ էլ եմ սենց ավնել, հետաքրքրաս էր մարդիկ ուրիշ են, չէ, երեխեք, ինչ ամեկ են անեք ավգնած, արդեն հարցերի շարանը սկսվեց, ինչ տեղն եք, որ տեղ եք, ինչ եք անում, կյանքումս ոչ մի անգամ, ոչ մեկի ես բաներով հետաքրքրված չկամ, բայց մեր մոտ չգիտես ինչի, չի լնում տենց, ոնց ես եմ ուզում, նույնը ստեղի սալիկները կասեմ, երեխեք ջան, հմի, ինչքան ուզում ա, ձերքերս պոկելով լվանամ, ինքը իր անորում չի մանքրվի, մինչև հերթով աստծո օրհնությունով ալբաթ մի օր էլ ես կփոխենք, ես իմ կտավատը, ես էրեգել էի բերել, ես օր էլ սա բերեցի, մեր ինգան տեղց նա սիրում, որ ճիշտ նասեն, իմն էլ հավեսը ստվեց նուրու սերկևիլ, հլա կոմենտներըմ կգրեք, տեսնեմ էլ ովքեր են սիրում, ենքան եմ հոգնել, խոսալուս ընդունակությունն էլ եմ կորցնում արդեն, ես էլ խոտը, հրեխեք ճան, են շատ մակրասերների համար եմ ասում, իմ տանը ես սիրում եմ, որ ես պահը սենց լնի, ես չեմ նեղվում, թե դուք նեղվում եք, խնդրեմ համեցեք, դուրս եք եկի մեջից, ում եք հետևի, ծանկությունը ձերնա, եթե հետևում եք շնորակալ եմ բոլոր գեղեցիկ գրառում անողներին, ում էլ որ ինչ-որ մի բան դուր չի գա, ես կյանքում ոչ մի բանը ստիպելով չի, ենպես որ սիրում եմ բոլորից է շնորակալ եմ, դումնել ենք հավաքել, մաքրել, ավլել, սրպել, դուր լուսամուտ բացել էինք, նոր ենք պակել, սենց բաներ, հիմա հեռախոսը ստնեմ լիցքավորվի ու գնանք դալշը, սիրելիներս, մեր մոտ օրը դեռ շարունակվում է, գործերը անհատնելի են, մեկը մյուսի հետևից, ոնց են ասում, հերթով, շարքով, կարքով, ինչ կա չկա, անում ենք, արարում ենք, ամուսի մստերսի գործերով է, ես է տան, հիմա, գիտեմ ասելու էդ, ինչ բողանում ես, անայիտ ճան, տեսախըցիկը մենց պահի, որ մենք հետ տեսնենք, փորձելու եմ հենց այդպես էլ անեմ, ես ամի հատ, ինձ ինչ ուղտա, վերցնեմ, ու հենց այդպես էլ անել, ես պատացինք, սա էլ բացենք, սա էլ բացենք, հիմա շատ գործեր եմ արել, ամուսինս, ես մյուս բակմա, ու մեր ընդեղա գործանում,
ես անգամ ուզում եմ նենց խորոված անի, որ Ալեքսը տեսնի ոնց ենք թողում խորոված անում, միսը կտրել էի, ասում եմ մի քիչ շատ ամեց, հնա փորձեմ մանդացն է, տեսնեմ ոնց ա ստացվելու, հա, լավ լված է, լայն թողել, որ չորանա, քանդի ներողություն, որ թե չորանա, հետո այսա համեմելու ենք, որ մի հատ հավեսով խորոված ենք, դրեխեք չան, գրարումների բաժնը կգրեք, էլ ովքեր են ինձ նման հատի խորոված սիրում, ես ավելի շատ, նախ ընտրում եմ հավը, եթե անկեղծ, իսկ ես գիտեք, որ սիրում եմ անկեղծությունը, մնում է, ուղերը լար ես, ու փորձես, կտրես, ոյ, մի մասը կտրեցի, մի երկուսը թողեցի, ասի մարդես էլի, մեկ էլ տեսար սխալվեմ, որ կտրեմ, բայց պաստովը ճիշտ է գիտեի, ստեղ լիմոնի հյութ ունեմ, ստեղ աղացած խճովակում եմ, տոլմա եմ պատաթելու, մի հատ սենց հավեսով, աղենք, համեմ ենք, ու տեսնեմ ինչ են կանում, տեսակ, սովորականի նման, լավ եմ չէ, ասում սովորականի նման, բայց թե ինչ կա, ոնց կա, կարում իր պղպեղ, մի քիչ էլ սև պղպեղ, հետո ծիտրոն, ու երկու էրեսից իրան սիրում խորովելու ենք, միխեք չան, մեկ-մեկ ենք անուրախանում եմ, որ ես գործե ինձ աբաժին հասնեմ, հոգուս խորքում ասնեմ, վերջելի, վստահելի գործո, այս գործը, ես տվումա իրար ճիշտ հասկացանք, սենց հավեսով շարջենք, հետո իրար խառնենք, չեմ սիտեմ, մի շորտ է, կտնայեմ, այս հետ, այդ ավտեսար, որ չեմ աղել դեղ,
Ասմա ես այսին չի չես արել, ասմա եմ կարողանում այն դեպքում դու անես, մի կա, ասմա չէ, դու ենա ձևը լավ գիտես, վերցի դու արա, ես է վերցրեցի ու ձեր հետ միասին, ասելով, խոսալով, գործս եմ անում, ես էլ կիտրոնի օպանը, հութա, մի քիչ շատ լցվեց, բայց թե ինչ անեմ, սատը հոտը անում ու շեկավ, հիմա ես կթողեմ համենվի, լվացվեմ ու տոլմա պատատել, այխ էտ ճան հուլանը, իմ մոտ գործը երումա, այստեղ տոլմանել եմ պատատել, խորովածի միսն արդեն պատրաստան, այստեղ նաև իպար սուրջ եմ դրել, ամուսին է ուղխում ենք, գազելը տվել եմ իդեպ, թել էլ չեմ էլ միացրել, այդ էր ամենահետաքրքիրը, հիմա գիտեմ ասելու եք, Ալայիս ճան, նենց պրնի կամերան, որ հասկանանք ետ ինչ ես, հա անում, ես ապրնեմ, կամակը սվերցրեցի, եստեղ կարաքեն հա համել, հալացրել, հալացրել որնը, թողել են աստիճանի, որ կարողանամ կտվեմ, այս ես տեր Ռուսաստան էի, իմ ընկերուհին, իմ համար վերցրել էր, խնդրել էի, վերցնել, արդնել, վերցրել էր, ու երկու հատ ես ձևով ամեն մեկը կշրում է 5 կիլոգրամ, ես օգտվում գործարանային կարաքից, շատ շատ համովի շատ լավն է, շատ եմ հավանում, ու հանց կտովներով պահում եմ սարձախըցիկով, ինքը շատ լավնալինը, ճաշերի խմորեղենի, այդպես օգտագործում եմ, ու շատ շատ գող եմ, սեղանի փոքր չապապաժիններովը, սեղանի համար եմ օգտագործում, էլ չասեմ, ես տոպրակի պետքության մասին, ինչքան հավնար տոպրակներ եմ ամեն ինչում, տիրարելի, սիրան, կտեղավոր եմ իմ սարցախը ծիկում, ընխեք մեկ
Instagram'a ուժս կորելա, բայց թե էլի ամեն ինչի հետ գլուխ անգամ։ Շատ բավականապես շատ շատ է հավանում ես ես կարակը, չափից շատ։ Կամներ արդեն մի քիչ մեծ պտուղները կամեն ու կտեղավոր են մայիսյան կարակնը, շուտով արդեն ես անորից մայիս տավաճա ես դեր մայիսյան կարակունը սիրում եմ, որ կնոջ ուճախներում պահուստայինը մի քիչ շատ է լինում, այդպես ավելի ճիշտ է լինում։ Այսպես ես տարի ինձ թվում է 10 կիլո չեմ ավնի, ընդհանրապես որ լավ ուզենամ տարամ և չառնեմ, որովհետև ես քանը շատ շատ է, բայց թե մարդ ես, մեկ էլ տեսար պետք է կապ։ Ու առանց ուղոտվելու ես իմ տարակը հավեսով տեղավորում եմ, են ոնց ասեմ տարիքով կանայք, հա, սենց ավելի ճիշտ կասեմ, գիտեմ ասելու են Անահիտ ջան, ռուբլիկ եմ վերցրու, կտրի հեշտ հարմար, բայց թե ես ենա իմ դանակով մի կերպ գլուխ եմ հանում, ես ստեղ ինձ հասկացա սուղ դիզայնից, սուղ տսել եմ բեղա իրան կոտորը, ինձ հասկացնում, որ էպվում է։ Հատկաչապես քիչ ես, ըստեղ այո սուրճս համարյակ է էպվում է,
Այսպես չթափես։ Հենց ճիշտ ժամանակին հասա։ Լցնում եմ սուրճը ու ամուսնուս հետ վայելում, որովհետև ինգան տանը չի, ես մի արդեն երկու ժամ լավ է դուրս է եկել։ Ես էլ այդ ընթացքում գործել ես վերջացրեցի։ Հիմա էլ մի հատ գնանք հավեսով ամուսիններով սուրճ խմենք, որովհետև էրկուց էլ շամին շատ խառն են դնելով։ Դրա համար պահը վայել ենք։ Վերջ, ոնց են ասում, ուրախությունով, խաղաղությունով, ամենայն բարիքներով, ու ես եղեք ջան, ըսկի յուղոտ չեմ, որովհետև լավ ձևով ցան ճիշտ կարածկելով, ոչ կարածկս եմ յուղոտել, ոչ ձեռքերս, վերջինն է, ցույց տամ, ոնց եմ անում, դրեք ես էլ ցույց տամ, վերջինն է, այդ ես էլ այսպես եմ անում, ու վերջ, գնամ սուրճս խմել։ Դրսում այս ենց հավեսով լավ եղանակ կաստեղ Ալեքսին սունկ են կեպում ու մի հատ նայք ես մյուս կոմով ոնց համակրանի կան բլբլացվ է հավակ է գործս են, որ հեշտացրել է միայն կարգի, որ ես պետք անեի ինքնան։ Հետո ստեղել պատրաստել ենք խորովածի պատրաստություն, մնում եմ այս աբերեմ ստեղել ավլեմ, մաքրվի սիրուն ու ցից կտամ։ Դա ինչ է կանի պես կարոտք է, այթե ինչ մաքրել ենք սիրուն։ Բակի հետ մի կաճան բանավ, այդ բակսին վարել եմ արդեն։ Մի մեծ մեծ գործից էլ պրծա, մեր մեջ ասաց։ Մի հատկած չուլ ատտանակ տուր էլի։ Ինտ որն է։ Իմ շատ հիելի։ Պապի շոնոտ կասի, հա մի տեսար, որ տեղա պապան խորովածանը, հա այդ պուրը, ատեղ կարանք հաց էլ տխենք, գաթա տխենք, հաց բոսպա, իշկ իշտ եք տխի, որինա խաչապուրի, ոչ մի բան,
Pizza. Տեսա՞ր հիմա որտեղ ալն։ Պապա, բերեմ շապուրները տալ։ Չէ, չէ, սպասի, ես հեսա շոկոլադը կնստի։ Բրաստի։ Հաբի, ես մի կտոր սրալի, սրալի կպորտ։ Գնաց։ Հաբի, բախ։ Հա։ Աշխատի ինչ անի։ Evet, hamur. Şamşam. Sen mi yaptın? Yok, sen mi yaptın? Sen mi yaptın? Sen mi yaptın? Sen mi yaptın?